σύρους μασί πάγουνε σουσέ. Ένα ζέρεν κρυασί, μήντια και σκησέ. Του τσιπνάνι μου ισχαγά, ήμ σύρομκά. Նախագահի կողմից ստացել եմ շնորհակալագիր 2010 թվականին, 2014 թվականին Հովիկ Աբրահամյանից ստացել եմ վարչապետի հուշամեդալ և վերջերս դպրոցի 50-ամյա հոբելյանական հանդիսության ժամանակ մշակույթի նախարարությունից ստացել եմ ոսկե մեդալ իմ աշխատանքի, իմ վաստակի և բնականաբար իմ հաջողությունների համար, որը միայն ես իհարկե իրավասու չէի կատարել, իմ կոլեկտիվի հետ միասին աշխատել ենք ու ձեռքբերում ունեցել ենք։ Անահիտ Խանզադյանը թվարկում է այն բարձր պարգևները, որոնց արժանացել է աշխատանքային գործունեության ընթացքում։ Ուժեղ կնոջ ամենաբարձր պարգևները, սակայն երկու որդիներն են, ովքեր հայրենիքի նկատմամբ իրենց պարտքը կատարելուց հետո սիրելի քաղաքում դաստիարակում են Խանզադյանի թոռներին, ովքեր ամբողջացնում են վանաձորյան այս ընտանիքի երջանկությունը։ Մենք մեր երեխաներին դաստիարակել ենք ռազմական հայրենասիրական ոգով փոքր հասակից։ Հիմա էլ իմ թորնիկները միշտ երգում են մեր երկրի հիմնը։ Յուրաքանչյուր մարդ պետք է իր գործով զբաղվի, համոզված է Անահիտ Խանզադյանը։ Յուրաքանչյուր մարդ նախ պետք է ինքն իրեն հաշվետու լինի, նոր միայն մյուսներին քննադատի, եթե այդպես չէ, ուրեմն անհատն այլևս սպառվել է։ Պահանջատեր չլինենք ուրիշների նկատմամբ, պահանջատեր լինենք ամեն մեկս մեր նկատմամբ, ամեն մեկս մեր ոլորտում, ամեն մեկս մեր ընտանիքում, ամեն մեկս մեր կենսագրության մեջ։ Ու հենց ընտանիքից է սկսվում, չէ հայրենիքը, հենց նախադպրոցական այդ հաստատությունից է սկսվում դաստիարակությունը։ Վանաձորը համառորեն կրում ու պահպանում է բազմաթիվ արժեքներ, սակայն օգնականները քիչ են։ Խանզադյանը հպարտությամբ է հիշում տարիները, երբ վանաձորցու հոգսերից մեկն էլ այն էր, թե ինչպես ձեռք բերի այս կամային դասական համերգի տոմսը։ Անցյալն իհարկե անցյալ է, բայց ապագայի հիմքում պետք է լինեն անցյալի արժեքները, որոնց էլ ծառայում է այսօրը։ Ծառայում են այն անհատները, ովքեր հիշում են անցյալը, գնահատում են ներկան և կարևորում սերունդների ապագան։ Վանաձորը կուզեմ տեսնել այնպիսին, ինչպիսին նախկինում էր, երբ որ արվեստը Վանաձորում շատ ծաղկունք էր ապրում, երբ որ Վանաձորում ձևական բաներ չկային, իսկ բոլոր երեխաներին, բոլոր ընտանիքներում այդպիսի ընտանիք չկար, որ երեխան չհաճախեր երաժշտական դպրոց։ Եվ դա ոչ թե ձևականություն էր, այլ պահանջ։ Կուզենայի վերադառնալ այն ժամանակները, երբ որ մեր դահլիճները լեցուն էին հանդիսատեսներով, երբ որ դասական երաժշտությունը թևածում էր Վանաձորում։ Անահիտ Խանզադյանը ծնվել է Գիրովականում, ավարտել է Վանաձորի Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանը, ապա Երևանի պետական կոնսերվատորիայի դաշնամուրային բաժինը, աշխատել է Ալավերդու Մելիքյանի անվան երաժշտական դպրոցում որպես դաշնամուրի դասատու և կոնցերտմայստեր, 1971-74 թվականներին Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանում որպես կոնցերտմայստերական բաժնի դասատու և երգչախմբի փողային մասի կոնցերտմայստեր, համատեղությամբ Մանկավարժական ինստիտուտի երաժշտական ամբիոնում որպես դաշնամուրի դասատու, 74-85 թվականներին Գուգարքի երաժշտական դպրոցում որպես ուսմասվար, ապա նաև տնորեն։ 2004 թվականից նշանակվել է Վանաձորի Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի տնորեն։ Խանզադյանը մշտապես ակտիվ գործունեություն է ծավալել նաև հասարակական կյանքի ակտիվացման գործում։ Ընտանիքը պետության հիմքն է։ Եթե հայկինը կարողանում է լավ մայր լինել, լավ կին լինել ընտանիքում, ինքը կարողանում է նաև աշխատավայրում իրեն դրսևորել և հասարակության մեջ։ Այսինքն կնոջ հեղինակությունը, դերը կարողանում է իր շուրջը համախմբել որոշակի ինչ-որ մարդկանց քանակ, որոնք նաև ոչ միայն քանակ են, այլ որակ։ Պետք է կայուն լինել բոլոր որոշումների մեջ և գիտակցել, որ Վանաձորն ուժեղ է վանաձորցիներով, ովքեր համախմբվելու դեպքում մեծ հայրենիքի փոքր ընտանիքը կդարձնեն հոգատար։ Մի ծաղկով գա ու չի գա։ Իսկ մարդը թիվում պետք է ունենա հարգանք, պետք է ունենա դեր, դիրք և հարաբերությունների ճիշտ
կազմակերպում թիմի հետ։ Վանաձորն ու վանաձորցին բազմաթիվ դժվարություններ են տեսել, ոչինչ չի ստիպել հուսահատվել։ Անահիտ Խանզադյանի ղեկավարած երաժշտական դպրոցն օրինակ քառորդ դար գործել է տնակային պայմաններում։ Այսօր շենքը կանգուն է, սաների թիվը մեծ, երաժշտությունն էլ բնավ դասական։ Ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես,